Բարի ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը։ Կխոսենք Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքական մարտահրավերների առաջ թեմայի շուրջ։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Քանի որ մենք հաճախակի ենք հանդիպում, ըստ էության բոլորս ամեն ինչ գիտենք, այսինքն այն, որ Հայաստանում ներսում ինչ պրոբլեմներ կա, ու ակնհայտ է, նկատի ունեմ եւ արտագաղթը, եւ սոցիալական ծանր վիճակը, եւ ամենակարևորը հավատի կորուստը, որովհետեւ դա ամենամեծ բանն է, որը քաղաքացին պիտի ունենա սեփական երկրի, սեփական իշխանությունների նկատմամբ։ Ցավոք սրտի այդ իմաստով մենք իրոք շատ լուրջ պրոբլեմներ ունենք, ընդ որում վերջի այցը, նկատի ունեմ պաշտոնական այցը Ռուսաստանի նախագահի, ըստ էության ցույց տվեց, որ իշխանությունները իշխանությունը պահելու համար պատրաստ են ամեն ինչի, այսինքն պատրաստ են հանձնել, ասենք, գազի, հայ-ռուս գազարդի, այսինքն 20%-ը, որը կառավարությաններ, ըստ էության ես կատակով ասում եմ, վերջում բանը հասնելու է Սաշիկի կարմիր գծերին, էլի, որ դա էլ հանձնեն, որովհետև ի վերջո իշխանությունը, երբ որ ներսում լեգիտիմություն չունի, բնական է պիտի դրսում փնտրի այդ լեգիտիմությունը, նայած թե ով, ինչպես ասում են, դրսի ուժերը, ով ինչ չափի է ճնշում, ու եթե ընտրություններից հետո նկատի ունեմ 2008-ի եւ 2013-ի ընտրություններից հետո բնականաբար արևմուտքի հետ կապված խնդիր ուներ, որովհետև Ռուսաստանը երբեք ամենեն դեպս մեր նախագահների լեգիտիմությունը չի վիճարկել, բոլոր ժամանակներում Ռուսաստան ԱՊՀ դիտորդները շատ լավ գնահատական են տվել Հայաստանի ընտրություններին, իսկ արևմուտքը ամեն դեպքում փորձել է ինչ-որ ամենեն դեպս ձև անել, որ խնդիրներ կան, եւ նաեւ կներեք արևմուտքի մեղքն է, որ այսօր Հայաստանը, ինչպես ասում են, մեջքով շրջվեց դեպի արևմուտք։ Եթե Վրաստանի համար հիմնական խաղաքարը պարզվում է նավթն, Վրաստանի ասում Ադրբեջանի համար նավթն է, այսինքն նավթային դոլարներն են, ապա երևի Հայաստանի համար այդ կոնյակ բաստուրմա գառնի կամ չգիտեմ մեծ գումարներն են, որոնց շնորհիվ պարզվում է, որ ընտրությունները միշտ մեր մոտ մի քայլ առաջ են լինում, եւ այդ մի քայլ առաջը պարզվեց մի քայլ առաջ հետ դարձ կամ դեպի ձախ կամ դեպի ամենան դեպս աջ, դեպի Ռուսաստան։ Մենք մեր կարծիքով, կուսակցության կարծիքով, նաև Եվրոպայի հայկական միությունների ֆորումի կարծիքով, որը ես ներկայացնում եմ Հայաստանում, մեր, այսպես ասում են, տեղը ոչ այն կողմեր, ոչ այն կողմեր, ուղղակի ինչպես մենք կարողացել ենք պահել բալանսը, բայց կրկնում եմ, լեգիտիմության պակասը ստիպեց իշխանություններին, որպիսի խոստումներ տան արևմուտքին, հետո իհարկե Ռուսաստանը վերջի պահին կարողացավ, քանի որ իշխանությունը թույլ լինելով բնական է ճնշումների ենթարկվում է, միանգամից անցնել այս կողմ, եւ ամենազզվելին, ամենատհաճը գիտեք ինչ, նույնիսկ սովետական շրջանում այդ Հայաստանի առաջի քարտուղարները կամ չգիտեմ որևէ կուսակցական Բրեժնևին կամ որևէ քարտուղարի այդ անճաշակ ձևով չի քցնել, ինչպես ասենք մենք ականատես եղանք, երբ որ ամենայն դեպս այդ հանդիպան ժամանակ։ Իմ համար տհաճ էր որպես մարդ, որպես հայ, որպես քաղաքացի, որովհետև կրկնում եմ, ի վերջո գիտեք ինչ, ասենք, երբ որ ասենք այդ ծափահարությունը, օրինակ ասենք, երբ որ Պուտինը հայտարարում է, որ ասենք մենք Կովկասից դուրս չենք գա, գիտեք ինչ, դրան էլ ձև կա, դրան էլ, այսինքն, կարգ կա, եւ ասենք նախագահը չպիտի այդ որպես, որտեղ մեր ամենադեպս առաջի երկրորդ նախագահները նման պահվածք չեն ունեցել երբեք, արժանապատիվ կեցվածք են ունեցել այդ նույն հանդիպումների ժամանակ եւ Ելցինի հետ եւ Պուտինի հետ, եւ ամենակարևորը, որ ամբողջ մի քաղաքական մեծամասնություն ըստ էության տեղյակ չէր, թե Հայաստանը ուր է գնալու, եւ հիմա էլ ըստ էության կարելի ասել տեղյակ չի, Հայաստանում մի մարդ է որոշում, իսկ այդ մարդը շարժվում է ոչ թե Հայաստանի շահերով կամ ժողովրդի շահով, այլ վարում է խաղատնային քաղաքականություն, եւ ըստ էության ես
նախորդ ասելուսներից մեկի ժամանակ ասացի, որ Սերժ Սարգսյանի համար աշխարհը մի մեծ կազինո է եւ ինքը կոնը դնում է, այսինքն Հայաստանով է խաղում ու մենք քանի դեռ շատ բան չենք կորցրել, մենք պիտի ժողովուրդը ոտքի կանգնի եւ պատահական չէ նաեւ որ Սլովակիայում երբ որ սեպտեմբեր ամսին տեղի ունեցավ Եվրոպայի հայկական միությունների ֆորումի 15-րդ համագումարը, այնտեղ պաստորեն բոլոր ներկայացները ըստ էության ընդունեցին, որ միակ ելքը իշխանափոխությունն է, ընդ որում այդ ներկայացների մեծ մասը Հայաստանի քաղաքացիներ են, որոնք, եթե Տիգրան Սարգսյանն ասում էր, ինչ անենք, թողնենք Հայաստանում նոր մարդիկ հեղափոխություն անեն, այդ հեղափոխությունը կարվի նաև այն հայերի միջոցով, նաև օգնությամբ, որոնք այն հայաստանցիների, որոնք Հայաստանում չեն, որոնց նաև զրկել են քվեարկելու իրավունքից։ Եվ այստեղ այդ համահայկական ֆորումի ժամանակ Բրատիսլավայում նաև որոշում ընդունվեց ստեղծել համահայկական ճակատ։ Հիմա այդ աշխատանքները մենք առանց շտապելու, դանդաղ շտապելով անում ենք, մենք հանդիպումներ ենք ունենում, նաև հանդիպել ենք ազատամարտիկների հետ, մտավորականների հետ, առաջիկայում կհանդիպենք ուսակցությունների ներկայացուցիչների հետ։ Գիտեք ինչ, այսօր արդեն երկրորդական է, թե ինչպես ասում են, ով կանի այդ իշխանափոխությունը, ընդ որում դա լինելու է անցնցում, որովհետև հնարավոր չի մենք մեր ժողովրդին փորձության ենթարկենք, բայց իշխանությունը որևէ ռեսուրս չունի, իշխանությունը ըստ էության բոլոր ռեսուրսները սպառել է, եւ Եվրոպայի հայկական միությունների ֆորումը նաեւ, երբ որ Եվրոպայի հայերի 3-րդ համագումարն էր Բրատիսլավայում, ելույթի ժամանակ Աշոտ Գրիգորյանը, ֆորումի նախագահը, երբ որ ներկայացել Հայաստանում իրավիճակը, ասենք կոռուպցիա հետ կապված, օֆշորի հետ կապված եւ մնացած բաների հետ կապված, ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանը ասել էր, որ նման խնդիրները ճիշտ է Հայաստան լուծելն է եւ ինքը պատասխանատվություններ հայտնել Հայաստանում այդ հարցերը քննարկել, եւ դրան հաջորդեց, ասենք նամակները, 3 նամակ ուղարկվեց ազգային ժողովի բաց նամակ նախագահին, կապված, ասենք, օֆշորի թեմայի հետ, բնապահպանական խնդիրներ, նայրիտի հետ կապված, հիմա այդ ժամանակը լրացել է եւ առաջիկայում ֆորումը կորոշի, թե քանի դեռևս պատասխան չկա, եթե լեսումներ կկազմակերպեն, թե չէ, կամ համենդպես ազգային ժողովի նախագահը կամ ազգային ժողովը ինչպես կարձագանքի համապատասխան ձևով էլ ֆորումը կարձագանք կպատասխանի կամ կարձագանքի։ Մենք այստեղ, գիտեք ինչ, Հայաստանի համար Եվրոպա թե Արևմուտք այդ իմաստով երկրորդական հարց է, որտեղ եթե մեկը քաղցկեղով հիվանդ է, կարևոր չի, էլի մարշուտնի ով է գնում, թե ինչպես ասում են, տաքսիով, թե ասենք 100,000 դոլարանոց մեքենայով։ Ի վերջո մենք ներսում, երկիրը ներսում քաղցկեղի է, եւ այդ քաղցկեղի պատճառը այս իշխանությունն է, եւ միակ ելքը իշխանափոխությունն է, որովհետեւ կրկնում եմ, այդ նույն բոլոր խնդիրները նայում ենք այդ կենսաթոշակն այդ պարտադիր կուտակային հետ կապված, ասենք բոլոր խավերը դժգոհ են, բացի մի քանի հոգուց, բոլորը դժգոհ են, հասկանում եք, չկա խավ, որը ասենք լավ, այդ խավը լավ է, քաղցարայողը դժգոհ է, չգիտեմ, ձեռներեցը դժգոհ է, հասարակ մարդը դժգոհ է, պատահական չի, որ ասենք հիմնականում մեծ մասը, ասենք նույնիսկ իշխանության ներսում մեծ դժգոհություն կա, ոստիկանը դժգոհ է, զինվորականը դժգոհ է, բացի կրկնում մի քանի հոգուց երկրի վիճակ։ Այսօր մենք պատմական, ինչպես ասում են, առաքելություն է սերունդը, որ ասենք անկախություն է ստացել, ասենք ձեռք բերել, ավելի ճիշտ կներեք, ու ասենք միանգամից մենք պարզվում ենք ինչ-որ մի քանի հոգու պատճառով, ասենք մենք պիտի այդ անկախությունը, որտեղ եւ վերջո գիտեք ինչ, տարբերություն չկա, հիմա եթե գազի խնդիրներ են, սովետի ժամանակ ասենք գազը լավ էլ ձրի էր համարյա, թե էլի, ասենք եթե մենք գազի խնդիր չենք լուծում, այսօր արժանապատվության խնդիրն է, որ երբ որ երկիրը ասենք եւ իշխանությունը որևէ արժանապատվություն չունի, ասենք երկրին տարել են վիճակի, քաղաքացուն ասենք ստիպում են, որ արտագաղթի, մարդը գնում է եւ ասենք այդ մարդիկ լավ Skype-ով ինչքան կարելի է այդ խոսալ, ասենք ինչ այն նշանակում, մենք այդ նոր տեխնոլոգիաները նրա համար էին, որ ասենք, չգիտեմ, կամ եթե համակարգից չլներ ինչեր լինելու, ասենք այս կորցնում ենք ամեն իմաստով, եւ այսօր վտանգված է պետությունը, որովհետեւ պետությունը ի վերջո մենակ այդ դրոշը կամ չգիտեմ նախագահը կամ վարչապետն ու ազգային ժողովը չեն, պետությունը քաղաքացին է, պետությունը այն, որ ասում եմ, ուրախությունն է, այն հարգանքն է, եւ դրսի մարդկանց նկատմամբ եւ մեր նկատմամբ մենք մեզ հարգենք, մենք օրինակ կները ասենք այնօր այդ նույն օթանավականում հանդիպում կամ ինքը իշտումա Գյումրի, դուք եկա որ Հայաստանը ստեղ ընդամենը այն, որ ասում եմ, զբաղված է ռուսական
բազաները պահելով եւ նախագահը գնում է արձանը բացում է, ասենք նախարարի հետ Ռուսաստանի, այսինքն չկա մեր մոտ այդ ինստիտուտները չկան, ընդամենը կրկնում եմ, իշխանություն պահելու համար այս իշխանությունները ամեն ինչի պատրաստ են ու փողը իրենք ասենք ես չգիտեմ էլի ասենք ագահության աստիճանը ինչքան պիտի լինի, մարդիկ ասենք մեկ ճշնամի են ունենում, միշտ վախենում են, հիմա այսքան ժողովրդի դարձնել ճշնամի, ես չգիտեմ այդ գումարները ոնց են վայելելու, կամ վայելելու են արդյոք, ով պիտի կարողանա այդ գումարը պահել, հիմա ուզում են, որ ասենք ինչ-որ քաղաքացիները այդ իրենց կենսաթոշակի հետ կապված, ասենք որոշակի տոկոս, ասենք ան, եթե նկատում եմ այդքան իշխանությունները անվստահելի են ժողովրդի համար, ով կհավատա այս իշխանություններին, կամ մենք նայում ենք, տեսնում ենք, ասենք ինչ է կատարվում բիզնես միջավայրում, մենք նայում տեսնում ենք, քանի ձեռնարկություններ են փակվում, քանի մարդիկ են գնում, այսինքն ինչ պիտի անենք, լավ, մենք նստենք սպասենք, թե Տիգրան Սարգսյանը և Սերժ Սարգսյանը ինչքան պիտի հարստանան, կամ Սաշիկը ինչքան գիծ պիտի, Քաշիկի այդ կարմիր գծերը երևի դպրոցում են տետրի մեջ այդքան կարմիր չկար, ինչքան հիմա այդ ամբողջ քաղաքում կամ հակառակը ավելի ճիշտ այդ կարմիրները ես ինձ այդ այդ են հիշեցնում, որովհետև մի երեք ասենք մամուլում կար, որ նաև քաղաքապետան այդ մրցույթին մասնակցել է նաև ռուսական ինչ-որ կազմակերպություն, որ ընդամենը 1% էր ուզում շահույթի, բայց ինչպես ասում են, որոշել են տալ նախագահի եղբոր, ու բոլորը հասկանում են, որ Հայաստանում նման բիզնես, որ ընդամենը ոչ մի բան չանելով, այսինքն որ ասում են, օդից փող է ստանում, հասկանում են, իրենց հաշվարկը ինչի վրա է, որ Հայաստանում կա այսքան վարորդ, ավելի ձեռնտու է 2000-ները մուծել, քանց թե ասենք Երևանում, քանց թե ասենք հետո կամ կտոր-կտոր, ու վերջ, իրանց էլ ոչ, որ նայում ենք, մեծ մասը տեսախցիկներ չկան, ես ուղղակի միգուցե մի քիչ էմոցիոնալ եմ, բայց հարցերը երևի պատասխանեմ։ Գիտեք ինչ ասենք, նույն ՆԱՏՕ-ի հետ կապված ասենք երկրներ կան, որտեղ ՆԱՏՕ-ի զորքը կա, բայց համենայնպես իրենք իրենց արժանապատվությունը չեն կորցնում, մեր պրոբլեմը ես ոչ հակառուս եմ, ոչ էլ արևմուտքին դեմ եմ, հակառակը ես գտնում եմ, որ Հայաստանը պիտի թեկուզ ռուսական զորքերը կան ստեղ, ու ասենք մենք մեր անվտանգության համենայնպես համակարգը այս պահին, այն ժամանակ էլ այս պահին էլ մենք այլընտրանքը չունենք, բայց դա չի նշանակում, որ պիտի որ ասում 6 մետրից թռնեմ Պուտինի վրա գրկելու, էլի հասկանում եք, ինչի նշանակում, որ ասենք Պուտինը պիտի ինչ-որ բան ասի, մենք ասենք ծափահարենք կամ քծնենք կամ, հասկանում եք, երևի պետություն չկա, ես սա է, այս թե չէ ասենք այդ արևմուտքը համենայն դեպս իր սխալը, սխալի պտուղները նաև ինքը քաղում է, իրենք պարզում է կարող է գային ստեղ, գնային, չգիտեմ, մանգային, տանեին տարբեր տեղեր տեսարժան վայրեր ցույց տային, հետո էլ գրեին մի քայլ առաջ, ինչպես ասացի, բայց այդ մի քայլ առաջը պարզվեց, որ շատ հետ է, և մեզ պրոբլեմը ռուսական զորքը չի, մեր պրոբլեմը մեր իշխանությունն է, որը նկատում եմ ամեն ինչ պատրաստում է, որ ասում է, վաճառել մենակ հարստանալու և իշխանությունը պահելու համար, ուրիշ պրոբլեմ չկա Հայաստանում, նոր իշխանությունը, ոնց որ Վրաստանում փոխվեց իշխանությունը, և ինչպես ասում են, ամեն ինչ եկավ կամած-կամած գալիս է իր տեղը, իմ կարծիքով համենայն դեպս, այսինքն այնպես չի, որ նկատում եմ նոր իշխանության համար դժվար է, հեշտ է լինելու, չէ, և նոր իշխանությունը հենց ամբողջ հայկական ներուժը պիտի օգտագործվի, այսօր Եվրոպայում սովորում են հրաշալի երիտասարդներ, Եվրոպայում մարդիկ կան, որ ստեղից են գնացել նաև, որոնց ասենք այդ ներուժը պետք է օգտագործել, որտեվ նայեք այսօրվա կադրային քաղաքականությունը ինչպես ասենք, նախագահը պարզումա, ով իրան հայհոյում ան, ես լավ, ի սրտե, ինչպես ասենք Վիկտոր Դալլաքյան, Գեղամյան, չգիտեմ, Վազգեն Մանուկյան, ասենք այդ մարդիկ պաշտոն են ստանում, ասենք սկզբունքը դա է, ես ուզում եմ, չէ, երաշխիքը սա է, բայց եթե չորրորդը, եթե չորրորդը պիտի լինի Սերժ Սարգսյանի իրավահաջորդը, հաստատ ավելի վատ կլինի, եթե մենք պիտի սպասենք այնքան մինչև լինի 17-ի, որ Միշիկին դարձնեն նախագահ,
հասկանում եք, ինչ կան վարչապետ փոխեն համակարգը, հաստատ ավելի վատ կլինի։ Մենք ուզում ասեմ, համենայն դեպս այսօր այն վիճակ, դա ոնց որ գիտեք, ինչ ասենք տեսնում եք, ասենք մեքենան գնում է խփի պատին, ասենք կամ անդուն տան գնում, դուք ասում եք ինչ երաշխիք կա, որ վարորդին փոխենք, մենք ասենք չենք ընկնի, հիմա ընկնում ենք, պիտի փոխենք վարորդին, ու այն որ ասում եմ, միասին նստենք ու մենք աշխարհին, որտեղ աշխարհին մենք մեր պրոբլեմը պարզվում է Հայաստանում իշխանությունները միակ պրոբլեմ ներկայացնեն, որ մնան իշխանության, ուրիշ պրոբլեմ չեն ներկա։ Ցեղասպանության հարցովել ենք մենք, այն որ ասում է կորցրել, հայ-թուրքականը հայտարարություններ, հասկանում, Սփյուռքը կարողացան այդ քայլերով պառակտել, ասենք մենք որևէ ոլորտում մենք հաջողություն չենք ունեցել, չկա։ Այսօր ես Մուկոճյանը կենտրոնականը հրավիրել էին ինչ-որ քննարկումներ, ինչ-որ ցուցակներ եւ այլն տարբեր հարց հետ կապված, ասում եմ, իշխանությունը միշտ մի քայլ առաջ է լավ ֆանտազիայով կեղծիկներ անելու, ընդդիմությունը չի հասցնում նոր տեխնոլոգիաներով, այսինքն բան չի փոխվում։ Եթե մենք պիտի սպասենք, որ 17-ի ընտրություններին ինչ-որ ընտրական օրենսգիրք բարեփոխվի կամ չգիտեմ ինչ-որ մի հատ մի բան ասվի, չէ, չկա այդպես բան։ Հիմա ակնհայտ է, Հայաստանը փոքր է, մենք տեսնում ենք ինչա կատարվում, կամ այս ժողովուրդը մազուխիստ է, որ ասենք իրան ավելի վատ վիճակի մեջ են դնում, անընդհատ ինքը կորցնում է, երկիրը դատարկվում է ու ինքը էլի գնում է, այն որ ասում է համառորեն բան է, ձայնը տալիս է բանի իշխանություններ, այն կարգին հաղորդման մեջ, որ ասում ասենք 2 անգամ 2-ից ինչա, ասում է 5, այն տարբեր մարդկանց ասում են, վերջը ասում է մեկը միշտ 5 է ասում, ասում է դմբոյա, բայց ասենք համառ է։ Հիմա մեր իշխանությունը դմբոյա ու համառ է, որ անդադ տալիս է մեր ժողովուրդը, որ անդադ տալիս է այս իշխանությանը։ Չի կարա տենց բան, արատու միշտ տեսանք մենք, ասենք ո՞նց եղավ տենց, տարան Աֆշարից տարան գրանցեցին զոդում, ասենք, հետո քվարկեցին, ինչ թիվ պետքա խփում են իրանք։ Նախագահ իրաբերանով ասես, ինչ կուզենք խփենք։ Հիմա խփում են, բայց այդ խփելը, որ ասում եմ, մենակ թիվ խփելը չի, այդ խփելը ամեն մի քաղաքացուն են խփում, որ ասում եմ, չմնա այս երկրում։ Էսա խնդիրը։ Մենք ուրիշ ճանապարհ չկա, որովհետև այն մարդը, որ ասում է, իսկ եթե ինքը չգա, մեկը կներեք, ամուսնանում է, տենում է կինը անբարոյական, ասում է, դե գիտեք ինչ, որ հանկարծ ամուսնանամ, բաժանվեմ ամուսնանամ երկրորդի հետ, ասենք պարզվի, որ ասենք ավելի անբարոյական է, հիմա այս իշխանությունը անբարոյական է, հիմա ինչ անենք, ասենք սպասենք, ասենք հաջորդը կարող ավելի անբարոյական լինի, թողենք այս իշխանություններին։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, նկատի ունեմ խոսքը վերաբ 2008-ի մասին է խոսքը, 2008-ի ընտրությունների հետ կապված, ասենք ես տարբեր առիթներով մասին է խոսքը ունեմ, եթե ժողովուրդը այսօր դուրս է գալիս ու ուզում է իշխանապահություն անի եւ կան դեպքեր, որ ժողովուրդը ուզում է, դեռ տեսնում են կան զանգված, որոշ մարդ ուզում է դուրս գալ, այդ հարաբերակում առաջնորդ չտեսնելու պատճառը առաջնորդները ես ասեմ, խնդիրը հետեւյալն է, հենց իշխանություններն էլ նաեւ նպաստում են իրանք, են որպիսի կարակը չհասնի իրենց, իրենք ինչ են անում, ստեղծում են նաև փոքր օջախներ, կրակ ալնում, հետո հանգցնում են, հետո երբ որ նոր կրակը գալիս է, այդ տեղով էլ չի անցնում, հասկանում եք, հիմա մեր խնդիրը պիտի լինի բոլոր այդ ուժերը, բոլոր շարժումները, եթե չեն ձևակերպում հիմնական խնդիր, իսկ հիմնական խնդիրը իշխանապողությունն է, գիտեք ինչ, եթե հանրապետության նախագահը գնում է լֆիկ Սամոյի ավտոյի մաղարիչի քեֆին ու դրանից հետո կանգնել, պահանջել, որ լֆիկ Սամոն, չգիտեմ, բանը այդ շուկայի հետ կապված, ծիծաղելի է։ Եթե բանը հանրապետության նախագահ շաբաթը 1, ասենք, հարսնակարա գնում ուժին կամ չգիտեմ, նախաճաշ անելու, այդ դեպքում Ռուբեն Հայրապետյանի հետ մենք խնդիր չունենք ու հարսնակարը դրա համար եղավ, որ այն, որ ասում է Իշտոյանն է վիձել, եթե մատուցողը, եթե թիկնապահը տեսնում է նախագահին, եթե նախագահը կներեք հանրապետական կուսակցության խորհրդի նիստը հետաձգում են, որ Աֆշարի, չգիտեմ, բանի այդ Արատի այդ ընտրությունների քեֆը անեն, այդ ողբերգությունն է։ Պատկերացնում եք, ասենք մի հատ լուր բանում Ամերիկայում, ասենք հանրապետական կամ դեմոկրատական կուսակցության բանը հետաձգեին, ինչ են ասում, երագույն նիստը ինչ է ուզում ասեմ, հետաձգեին ու ասեն գնային քեֆի։ Մենք նայում ենք այս իշխանությունը քեֆից բացի, ընդ որում թիկնապահներն են հոգնել այդ քեֆերից, պովերներն են հոգնել այդ քեֆերից։ Իմ համար գիտեք ինչ, ընդդիմություն, այսօր իշխանությունը, հիմա մի րոպե ասեմ, իշխանությունը իր կարծիքով իր համար հեշտացնում է գործը, ասենք փորձելով չեզոք հասնել քաղաքական դաշտը, համենայնպես 99%-ով կամ մի մասը հանրապետականի պատվալում տնային կենթանի են, կամ մի մասը, չգիտեմ, վախեցած են եւ այլն։ Շատ քիչ մասը է մնացել, բայց իշխանությունը լուրջ խնդրեմա ստեղծում իր համար։ Եթե որ իր եւ ժողովրդի արանքը ոչ մեկը չկա, քաղաքական ուժ չլինի։ Գալուա Չարենցի ասած ամբողջները խելագարված, ու Կադաֆիի տարբերակն է ալնելու, հասկանում եք ինչ եմ ասում, ասենք ուրիշ լուծում չի լինելու։ Իմ ասածը հետեւյալն է, եթե կամ այս իշխանությունը պիտի, որ ասում է,
որպեսզի ունենա ապահով ծերություն, պիտի ժամանակին գնա, օգնենք, որ գնա, հասկանում եք, այնինչ թալան ժողովրդը, միակ ժողովուրդ, գիտեք ինչ, միակ հետևից գնալը լավ չի, որտեվ դիմացի մարդը կարող է գնա բարեկամի դուն սուրճ խմի, ինքը մնա օթում, ոնց որ եղել են մեր, մեր մոտ դեմի խնդիրը սենց առնելու, չէ, առաջնորդը ձևավորվել է ընթացքում, բայց հիմա եթե մեկը կանգնի միտեղ ասի, այն էլի կարգին հաղորդում ասում է, լյուբա իձի սուդա, ուզում եմ ասեմ, այդ տարբերակը չի լինելու, պիտի ասենք հավաքվեն, այսինքն հավաքվեն կուսակցությունները ու լիդերի խնդիրը հիմա չպիտի դրվի։ Եթե լիդերի խնդիրը հենց հիմա դրվեց, պարակտում է լինելու։ Ես ասել եմ հանդիպումների ժամանակ, ազատամարտիկ դիրանք ասում են ձեր մտքումով, ասում կարևոր չի, իմ համար կարևոր չի, թե ձեր մտքումով է։ Եկեք մենք, եթե մենք մեր մտքի ասածները ասենք, մենք կբաժանվենք։ Չի գալիս, ժողովուրդը տեսնում է, որ երբ մի օր է դիվան միասնական չի, արդյունքը փոխվում է դուրս գալիս։ Ես համաձայն եմ, հենց դրա համար որևէ մեկը Քոչարյանի իշխանության ժամանակ ժողովուրդը դուրս եկավ, եղավ կրակոցներ գնաց։ Նույն Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ դուրս եկավ, Ռաֆիովանիսյանը քեսի փողեց գնաց։ Ես բոլոր ժամանակներում ոչ միայն իշխանությունն է մեղավոր, ընդդիմությունը եւս մեղավոր, նույն 96-ին Մանուկյան Վազգենը մեղավորը փախավ ՊՊԶ-ից Ամերիկայի դեսպանատան մոտ։ Հասկանում եք, երբ որ սկսեցին ջրել, Վազգեն Մանուկյանը մենք ենք գնացել, վերցել ենք, բերել ենք Ամերիկայի դեսպանատան մոտից։ Հիմա իմ ասած տարբերակը հետևյալն է. 2008-ի մարտի 1-ին էլ, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը մի ձևով չգիտեմ, ոնց ուզում է պիտի գար Միասնիկյանի արձան։ Ի վերջո, եթե արդեն լիդերը կար, միայն ինքն էլ ասում էր միակ զոհը, եթե պիտի լինի թող ես լինեմ։ Հասկանում եք, այսինքն իրա հետևից, դրա համար հիմա չպիտի մենք կապենք լիդերով, լիդերը, եթե ասենք այս մարդն է լիդերը կամ այն մարդն է, դա հենց իշխանությունն էլ կսարքեն կամ իրար մեջ, այնքան խնդիր կա, մենք նույնիսկ մարտի 1-ի այդ ձայնագրությունները, որ լսում ենք, դուք էլ եք լսել, ասենք ընդեղ երևում է, չէ, որ մյուսները իրար նկատմամբ ինչպես են խոսում, այսինքն չկա այտենց խնդիր, պիտի մենք հավաքվենք ու ժողովուրդը կներեք ոտի տակ տալու նաև այդ ընդդիմությանը, եթե դուք արժանի չեք, եթե դուք իշխանություն ձեզանից շուստրի է, եթե դուք գնում ծախվում եք, ուրեմն կներեք ռադեղեք այստեղից, մենք մեր հարցերը կլուծենք, այդ ասելու է մեր իշխանություն ժողովուրդը, բայց սա կարող է Հայաստանի համար վատ լինի, մենք չգիտենք ինչ հետևանքներ կլինի դրանից հետո, այս է խնդիրը, ես չեմ ուզում, որ լինի ասենք այն երկրները, որտեղ ասենք եղանք այդ տիպի հեղափոխություններ ու ոչ մեկը ունակ լիդեր նովեր, չգիտենք մենք, չէ, ասենք հիմա Լիբիայի մով էր լիդերը, չգիտենք, հասկանում եք, ու հետո այնքան, որ ասում աչք կա ես երկրի վրա, որ կօգտվեն շատ շատերը, դրա համար իմ ասածը հետևյալն է, մենք պիտի կարողանանք անել այնպես, որ ուժերը միավորեն, չեն միավորվելու, չեն գալու իրար կողքան, ուրեմն կներեք, այս ժողովուրդը անիծելու է, բոլորիս։